Դե թող խոսան էլի ինչ կա մի, պես եք խառնվել իրար, զարմանում եմ։ Եկել ենք խոսելու, թողեք խոսենք։ Պարոն Ղուկասյան, այսօր մամուլը գրել էր, ներողություն, հա, ընթերցեմ ինչ էր գրել այսօր մամուլը, որ դուք ձեր թիմակիցներին ասել եք սուս մնացեք, որ փոզմիջ չանենք նախնական պայմանավորվածությունը Մարտուն Գրիգորյանի հետ։ Ինչ ուզենա կգրի, մամուլը ինչ ուզենա կգրի։ Ինչ ուզենաք աշխարհի տակը, դուք ինչ ուզենաք կգրեք։ Ես այդպիսի բան չգիտեմ էլ ով է ասել, ինչ է ասել, այդպես բաներ մենք չենք խոսացել։ Իսկ Մարտուն Գրիգորյանի հետ ձեր հարաբերությունները Շատ լավ է, շատ նորմալ։ Ես իրեն թշնամի չեմ ճանաչում։ Կմոռանաք նախկինում եղած։ Ինչ մոռանա, ես ուրեմն նախկինում ինչ որ եղել է, ինչ որ չի եղել, դա լրատվական խնդիրը չի, լրատվական խնդիրը չէ։ Ես նախկինում էլ իրենց հետ շատ լավ եմ եղել։ Հասկանալի է, իրանք էլ ինձ հետ են շատ լավ եղել։ Իրա հայրը, իրա հոր եղբայրները, մենք մինչև այսօր էլ իրա հոր եղբայրների հետ շատ մոտ ենք իրանց ազգի հետ։ Ասում էին քավորի սպանության մեջ։ Ինչ քավոր, իրա քավորը կենդանի է, սուտ եք խոսում, դե իրա քավորը սպանվել է, իրա քավորը չի սպանվել։ Իսկ ձեր Սուտ են խոսում։ Իսկ դրան չի հետևել, դրան չի հետևել, այսինքն ձեր վրա կատարած Ոչ, ոչ, դուք սխալվում եք, քավորի հետ կապված ոչ մի բան չկա իրենց։ Դուք սխալվում եք, նորից խառնում եք իրար, նորից խառնում եք իրար։ Ես ընդհանրապես ոչ մեկի հետ խնդիր չունեմ, ոչ մեկի։ Հիշի, քաղաքում մենք ոչ մի խնդիր չունենք, այդ դուք եք անում, լրատվականն է անում, եւ ասենք ովքեր որ Երևանում նստում են, ձեզ ասում է այսպեսի հարցեր տվեք։ Իսկ Սարիկ Մինասյանի արտահերթ ընտրությունների Սարիկ Մինասյանին է թող լավ լինի, Սարիկը լավ լինի, Սարիկը վատ տղա չէ, ուղղակի իրան որ վերևներից բան անեն, թելադրեն, ինքը ավելի ճիշտ կպահի իրան։ Իսկ պարոն Ղուկասյան, դուք հենց ընտրության օրը խոստացաք, որ հենց ընտրվեք եւ պահքի շրջանն ավարտվի, մեծ մատաղ եք անելու եւ բաժանեք քաղաքին։ Ե՞րբ սպասենք այդ մատաղը։ Ես հիմա միայն չեմ անում, ես 40 քանի տարի մատաղ եմ անում եւ ամբողջ քաղաքով եկեղեցու 5 տաղավարած տոներին։ Հիմա Զատիկին անպայման անելու։ Իսկ չեք կարծում, որ քաղաքացիական պայմանագիրն ամեն դեպքում կփորձի խոչընդոտել քաղաքի ձեր կառավարմանը։ Որ ինչ անի։ Որոշումներին Դե ոչինչ, թող խոչընդոտի, մենք էլ մերը կանենք, հանգիստ տեղի։ Մենք էլ մերը կանենք, հանգիստ տեղի։ Հա։ Ինչ ոնց ես։